Հենց նրանք են, որ աշխարհի ամենատարբեր երկրներում ի պաշտոն է պետք է պաշտպանեն մարդու իրավունքները։ 50 երկրների օմբուդսմաններ եկել են խոշտանգումների կանխարգելման ոլորտում մարդու իրավունքների պաշտպանի փորձի մասին լսելու։ Այն լավագույններից մեկն է ամբողջ Եվրոպայում։ Այստեղ ներկայացված էին ամենատարբեր իրավական համակարգեր ունեցող երկրները՝ Միջին Արևելքից, Կենտրոնական Ասիայից, Հյուսիսային Աֆրիկայից, Եվրոպական երկրներից։ Մարդու իրավունքների պաշտպանը համագործակցում է իր արտասահմանցի գործընկերների հետ, պատմում է մեր փորձի մասին լսում նրանցը։ Մեր փորձը Եվրոպական դատարանի վճիռների կատարման գնահատականների հարցերում, որովհետև մենք հատուկ դիրքորոշումներ ենք ներկայացնում մարդու իրավունքների Եվրոպական դատարան, նրանից բացի մենք արդեն երրորդ կողմ ենք հանդես գալիս և մարդու իրավունքների Եվրոպական դատարանում քննելով գործով, ուղարկում ենք հատուկ դիրքորոշումներ Համալադրական դատարան։ Խոշտանգումների կանխարգելման ոլորտում մարդու իրավունքների պաշտպանի 10 տարվա գործունեությունն ամփոփող համաժողովին ներկա են նաև Հայաստանի առաջին ու երկրորդ իրավապաշտպանները։ Լարիսա Ալավերդյանն առաջին օմբուդսմանն էր, 90-ականների ու 2000-ականների հետ համեմատ մեծ առաջընթաց է տեսնում։ Տեսնում ենք ներկայացվածությունը, ինչ աստիճան, ինչ լայն է եւ բարձր։ Եվ երկրորդը, որ սա չի արվում իրազեկման համար, խիստ հակառակ։ Ահա այդ տարիների 10 թե 14 տարիների ընթացքում արված աշխատանքների իմիտ բերելը։ Արմեն Հարությունյանը Հայաստանի մարդու իրավունքների երկրորդ պաշտպանն է, վերջին 10 տարիներին Հայաստանում չի եղել, աշխատել է ՄԱԿ-ում, հիմա Եվրադատարանում, ու մարդու իրավունքների պաշտպանության հայաստանյան փորձին հենց միջազգային հարթակներում է ծանոթանում։ Եվրոպայի խորհուրդն էլ, ես գիտեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը համարվում է օրինակելի գործունեություն մյուս երկրների մարդկանցների պաշտպանների համար, ոչ միայն այս բնագավառում։ Այդ իսկ պատճառով պատահական չէ, որ դատարանը նաև մի քանի գործերով Հայաստանի մարդկանցների պաշտպանին և որպես երրորդ կողմ միջամտելու հնարավորություն է տվել։ Սա միշտ չի անում դատարանը, շատ հազվադեպյան։ Անցած 10 տարիների ընթացքում մարդու իրավունքների պաշտպանի աշխատակիցները եղել են ազատազրկման վայրերում, փակ հաստատություններում, տեսել են արձանագրեր ու հատուկ կամ արտահերթ ձեկույցներում արտացոլել խնդիրները։ Ուրախ եմ, որ կանխարգելման ազգային մեխանիզմ իր գոյության 10 տարիների ընթացքում իսկապես կարողացել է զարգանալ և կատարելագործվել։ Հայաստանի ՄԻԲ գրասենյակն իսկապես նվիրված է կանխարգելման աշխատանքներին, իրականացնելով վերապատրաստումներ, բարձրացնելով իրազեկվածությունը, նաև պետության հետ երկխոսելով։ Խոշտանգումների կանխարգելման ոլորտում լավագույն փորձն ու մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների կատարումը կանխարգելման ազգային մեխանիզմի մշտադիտարկումն ու մարտահրավերները դարձան համաժողովի գլխավոր թեմաները։ Եվրոպական խորհրդի մարդու իրավունքներով զբաղվող բարձրաստիճան պաշտոնյան տպավորված է Հայաստանի հետ համագործակցությունից։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն ունի այն գլոբալ պատկերացումը, թե ինչ կարող է անել օմբուդսմանը, մասնավորապես Եվրոպայի խորհրդի հետ գործակցության տեսանկյունից։ Արման Թաթյանը զբաղեցել է բազմաթիվ պաշտոններ, գիտի թե ինչպես է պետք աշխատել Եվրոպայի խորհրդի հետ։ Բացի այդ, նա մեծ ճանաչում ունի մարդու իրավունքների պաշտպանների շրջանում։ Հայկական փորձը ներդրվում է նաև Թունիսում, Մարոկոյում, նույնիսկ Հորդանանում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ռուս գործընկերն է Տատյանա Մոսկալկովան խոստովանում է իր հայ գործընկերոջից ու Հայաստանի ՄԻԲ գրասենյակի աշխատանքից շատ բան է սովորել։ Չափազանց կարևոր համաժողով է, այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն պրոֆեսիոնալները, կան շատ հետաքրքիր գաղափարներ։ Օմբուդսմանները խոստովանում են, այս համաժողովին հատուկ են պատրաստվել, ասում են, հրավերը տեսնելուց հետո հրավիրված գործընկերների անունները կարդալով հասկացան, հետաքրքիր է լինելու։ Ինչ հիանալի միջոցառում է, ես ոչ մի կասկած չունեի, որ այս միջոցառումը կլինի հիանալի, և ահա թե ինչու ես այն որպես առաջնահերթություն դրել էի իմ այս ամսվա միջազգային այցերի ցանկում, և ընդհանուր առմամբ այս միջոցառումը գերազանցեց իմ ակնկալիքները։ Որպես կանոն ավելի ընդունված է փորձի փոխանակման համար գործակցել Իսպանիայի, Ֆրանսիայի, Արևմտյան Եվրոպայի այլ երկրների հետ, բայց մենք տեսանք, որ Արևելյան Եվրոպայում նույնպես առաջադեմ երկիր կա։ Հայաստանի օմբուդսմանի կատարած աշխատանքը այս 10 տարիների ընթացքում իրոք արժևորվում և ուսումնասիրվում է ժողովրդավարության ուղի բռնած երկրների կողմից։ Թվիտերը 2 օր լցվեց մարդու իրավունքների պաշտպանների երևանյան գրառումներով ու երևանյան միջազգային համաժողովի մասին ամենատպավորիչ դրվագներով։ Այս համաժողովը պետք է դառնա ամենատարբեր երկրների ժամանած մարդու իրավունքների պաշտպանների կանխարգելման ազգային մեխանիզմների ու փորձի փոխանակման հարթակ։ Մանուիրիցյան, Վիտալի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվականում։